Հարգելի բարեկամներ, գնալով ավելի եթեժանում, Կոստանդինապոլսո Պատրիարքարանում տիրող գրքերը։ Այժմ ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել վերջին շրջանում ծավալվող իրադարձությունները, ինչպես նաև շուրջ մեկ ամիս առաջ Հայաստանում արված հարցազրույցը Կոստանդինապոլսո Պատրիարքարանում տեղապա Արքեպիսկոպոս Արամ Աթեշյանի հետ։ Պոլսո հայոց Պատրիարքի արդեն նախկին տեղապահ Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանը բացահայտում է, թե վերջին 1 տարում ինչ է կատարվել Թուրքիայի հայ համայնքում եւ ինչու Թուրքիայի իշխանությունը կարողացավ տապալել Պոլսո հայոց նոր Պատրիարքի ընտրության գործընթացը։ Թուրքիա գալուց պատճառը 9 տարի շարունակվող անցումային շրջանին վերջ տալն էր, կարծում էի այս հարցում բավական կլիներ շարժվել հավատով եւ խղճով, որպեսի մեր եկեղեցին ու ժողովուրդը Պատրիարքի ընտրության գործում հաջողության հասներ։ Միայն հիմա եմ հասկանում, թե որքան եմ սխալվել։ Սա հատված էր արքեպիսկոպոս Բեկչյանի նամակից, որը նա հրապարակել է Թուրքիայից հեռանալուց առաջ։ Սրբազանը հեռացել է, քանի որ հայոց Պատրիարքարանի ներքին գործերին միջամտեց եւ որոշում կայացրեց Թուրքիայի ներքին գործերի նախարարը։ Սոյլուն հայ համայնքի 20 հոգանոց պատվիրակության է հրավիրել էր Ստամբուլի նահանգապետարան եւ ուղիղ տեքստով ասել. Թուրքիան թույլ չի տա հայոց նոր պատրիարք ընտրել, քանի չի մահացել Պատրիարք Մութաֆյանը, որն իրականում արդեն 9 տարի ծանր հիվանդ է եւ հանգստի է կոչվել։ Թուրքիան պաշտոնապես ընդունեց միայն Պատրիարքի փոխանորդ Արքեպիսկոպոս Աթեշյանին, որը վայելում է նախագահ Էրդողանի մտերմությունը եւ որի դեմ հայ համայնքում սկանդալային դիմադրություն էր սկսվել։ Նոր Պատրիարքի ընտրությունը կազմակերպելու միակ առաքելությամբ տեղապահ Բեկչյանը հրաժեշտի նամակում նշել է պաշտոնը ստանձնելու առաջին իսկ օրից ապշեցնող իրականության է առերեսվել, սրբազանի ձևակերպմամբ գործի են դրվել ցավալի ինտրիգներ։ Վերջին իրադարձությունները մեկ օրվա հետևանք չեն, սա երկարատև եւ ծրագրված արշավի արդյունք էր։ Այս գործընթացը, որի թիրախում հայտնվել էի ես, նպատակ ուներ սաբոտաժի ենթարկել 85-րդ Պատրիարքի ընտրությունը։ Մութ ինտրիգները տգեղ չափերի հասան, վախենում եմ, որ այս ամենն ավելի կմասնատի հայ համայնքը։ Հեռացող տեղապահը նշել է, որ համայնքում զգալի նվազել է այն հոգևորականների ու աշխարհի կանձանց թիվը, որոնք գործելու կամք ունեն, գիտեն պատմություն եւ համայնքի արժեքները։ Սրբազանը հույս է հայտնել, որ կատարվածը դաս կլինի համայնքի համար։ Անի Ավետյան, ժամը լրատվական։ Ձեր ամենամոդիկ գործագիտը Սահակ Եպիսկոպոս Մաշալյանը հրաժարեցավ եւ այս դակնաբը տեժացավ, այսինքն ցուկ 8 տարի է գրվարեի ծերն հասորեն այդ պաշտոնը եւ հաջող հղումներ ազգնեք, որ բավական կարեւոր իրագործումներ կատարածեք։ Դուք 8 տարի բայեցիք այդ աթորը։ Այո։ Ինչ պատահեցավ, որ մեկ գիշերվա մեջ Սահակ Եպիսկոպոս Մաշալյանը, որ հարկելի կրոնավոր կրոնական գործիչ մնա, հրաժարեցավ եւ ոչ միայն հրաժարեցավ, այլ ըսկայացումս նամակ մտերեց ամբողջ Պոլսո համայնքին։ Եվ գազա ինը թվական երբ բադյակ հայրը այլևս հիվանդանալու սկսած էր եւ յոգադա 10 թվականին սկսավ այլևս անգողին ծարայի անգողնո ծարայի եւ մենք եկեղեցական համակումը լալու որոշեցինք, որ աթորակից բադյակ ընդրենք, քանի որ բադյակը վարի չեստող մարմին մի չունենք, բադյակը ծմահ բադյակը հետեւաբար ես եւ Հանկոցյալ Շահան Արքեպիսկոպոս Վարդյանը մենք գուսակալության նամակ գրեցինք։ Ատկարացի ես Բեդության հետ ես նվազի, որ աթորակից բադյակի արդոնություն շնորհվի։ Եվ որպեսի բադյակական ընդրություն հարաշ տանելու համար մենք նախասենակ մարմին մկազմազինք։ Եվ այս նախասենակ մարմինը ինքնա գլուխի ելավ Բեդությանը ինքնա թիմեց եւ ասավ, մենք աթորակից չենք ուզեր, ուղղակի բադյակ գուզենք։ Բաճարապանելը, որ մեր սահմանադրության մեջ այդպիսի հոտված մի չի գա աթորագիցի։ Եվ Բեդութուն ասավ, շատ լավ ասավ, աթորագիցի հոտված չի գա սեր սահմանադրության մեջ, բայց բադյակը իջեցող մարմին մնա չի գա։ Հետևաբար բադյակը Բեդութուն վավերացած է եւ գմնա մինչեւ մահ բադյակ։ Ինչ որ եկեղեցական ընդհանուր համակոման այդ արդեն ընդունած էր։ Ադոր փոխարեն հսվեցավ, որ բադյակական ընդհանուր փոխանոտ ընդրեցեք եւ մենք բոլոր բադյակական լիազորություն փոխանոտին գուտանք։ Հիմա ոմանք գրում են, ասում են, որ ասենք փոխանոտությունը չի գա բադյակարան մեջ, ոսո բադյակական աթորեններ սխալ է։ Ես 41 տարի հոգեվրական եմ, միշտ բադյական ընդհանուր փոխանոտ եղած է։ Մեսո բադյակն ընդհանուր փոխանոտներ, շանսը բադյան ընդհանուր փոխանոտներ։ Դեր վրտանես կանա, դեր դարուն կանա, դեր շնոր կանա, ամենափոխանորդին։
Հետևաբար եկեցա համակոմար ինձի ընդրեց, պակագիսի մեջ ասեմ, որ պետք է ընդրություն չէ վավերացուց, որտեղ մեսով բադյակ ինձի արդեն թուղ տված էր նամակ, որ բադյակա ընդհանուր փոխանորդ եմ իր բացակայության։ Ես կրավոր ունիմ, որ ես բադյակական ընդհանուր փոխանորդ եմ։ Եվ պետությունը ադյալ վավերացուց բադյարքին որոշումը։ Բայց 8 տարվա մեջ ոչ մեկը չկրեց, չխոսեցավ իմ հաջողություններս մասին։ Ինձ միշտ ասին, որ Աթեշյանը Էրդողանի եղբայրն է, հոս ծերտերտերում մեկ երկուկը կրեց։ Շատերը։ Այո։ Ես այդ բադիվ գսկամ ասեցի։ Եթե ես երկրի նախագահին հետ լավ եմ, վարչապետին հետ լավ եմ, նախարարուն հետ լավ եմ, այդ իմ համայնքի շահն է։ Ախտամարը ինչպես բացի արարողության։ 2007 թվականին մեսով բադյակ խնդրեց, որ դարի մեկ անգամ արարողություն կատարվի, ոչ ծվեցավ։ Խաչ թրվի խնդրեց, ոչ ասեցի։ 2010 թվականին, երբ որ ես դեղաբախ ընդրվեցա, ներողություն բադյակի ընդհանուր փոխանոր, անկարակացի, դարի մեկ անգամ արդոնություն գուզեմ, ասին լավ Աթեշյանսին, խաչ բիդի թրվիսի, լավ ասեցի։ Հայաստանցի բզդիկները ես տբրոստաներ դվազը, մեր համանքային տբրոստները ներս։ Դիկրանագետի եկեղեցին իմ գլխավորությամբ 30 տարի փլատակեր, նորոգել դվինք։ Սուրբ խաչ տբրավանքը, մեր տբրոցը 32 տարի ի վեր հաստատություն ըլլալու իրավունքը առնված էր գալվազներով միասին։ 32 տարի պայքարեցան, չկարողացան, ի վերջո ինձ մեղ խնդրեցին, և ես կասի 2 օրվա մեջ հաստատություն ըլլալու իրավունքի թուղթը եկավ գալվազներով միասին։ Գարկ Մաշխարակյաններ Սահակ Սրբազանը տրտրեցին և ասեցին, որ այլևս սերկը սեղան ձար կաց բադեկան ընդրություն թողլա, լավ ամենք սա գուզեինք, բայց կանի որ եկեղեցական համակումարը ինքը որոշած էր, որ բադյակը ծմահ բադյարք է, չենք կներ բադյակ ընդրը, լավ ինչ անենք, ասենք իրար հետ խոսանք, բադյակը Հանքստյան գոչել, մենք բադյակը Հանքստյան գոչելու է իրավունք չունինք, բադյակը ընդրողը 71-ն է հոգևորականները, 76-ը աշխարականներն է, և մենք աշխարականները առանց հարցնելու իկնակլուղ բադյակը Հանքստյան գոչեցինք, ինչ իրավունքով։ Ընդրող պատգամավորներ Պաշտոնը Գևերչյանը, երբ բադյակը գնդրվի նույն վարգյանի, հետևաբար միան հոգևորականները իրավունք չունին բադյակը Հանքստյան գոչելու, կամ բադյակը վար առնելու լիազորություն մենք չունինք։ Ըրինք եղավ, այո, մեկը եթե ելա այսօր թադի դա, բադյակը թարչա բադյակական իշխանություն ցերկը գառնե, ասի հիվանդ է, բայց իրեն ետ կդրվի։ Ադորը լավսի, որտեղ դուրս խոսեին, դա Արամ Սրբազան արկեր գլա ընդրությունը, նստիր գուզե աթորի վրա, ոչ, Հանքստյան գոչեցին, և դեղաբահ ընդրելու համար ալ կետրոնական մարմի և դրոնական ժողով միասին պետք է ընդրել, սահմանատունը եթե պասեք, բոսո բադյակական սահմանատունը, ոն կրված է, դեղաբահ եթե պետք ընդրվի, դրոնական ժողով, կետրոնական մարմին, որ թրկեն ջիսմանի մեջ ես գսենք, միասին գնդրեն, ընդրություն են վեջ է գուսակալության կխրգեն, գուսակալություն եթե վավերացնե, դեղաբահ լալով կմնա։ Հիմա մեզի նախկան ընդրության ըսին, ընդրություն մի ենեք, մենք չենք ուզեր։ Եվ ես հոգևորականներն ուսի բորացին կանչիսը, ոչ ընդրություն մի դելա։ Բարոն Շիրին Պետրոս Շիրին օղլու ունինք, հիվանդանոսի ադնապետն է։ Ուրեմն Անկարա իրեն է ասել, որ ընդրություն պիտի չնեք, բադյակի ընդհանուր փոխանորդով պիտի շարունակեք ձեր գործերը։ Անան համայնքային առաջադար մարդոց հետ խոսեցավ, անընկա չընդունեցին, գուսակալություն ինչ կխառնվեցին։ Եվ ըրինք Սանչանեսի, 10 րոպե վերջ գուսակալությունը նամակ եղավ։ Ընդրությունից հետո եղավ է։ Այո, այո։ Ասում են, որ ունեիք, բարեցիք, հետո ցույց տվեցիք։ Հոն կարդուղարը գա, ստորակրությունը գա կարդուղարության, և ոստիկանը գա, իրենց ստորակրությունը գա, նամակին եկազատենը։ Ինչ է խնդիրը, ֆաքսի կորձիկին ժամացույցը սխալ է, այսինքն եկած նամակին առաջ ժամը ցույց կուտակոր, իբրև թե 2 ժամ առաջ եկած կամ 3 ժամ առաջ, 10 րոպե վեճ ամիջապես նամակ եկավ, որ ընդունելի չէ ձեր ընդրությունը, որոշածին պես, վավերացվածին պես Արամ Աթեշյանը բադյակական ընդհանուր փոխանորդ է, և պիտի շարունակի իր գործը։
բեդությունը ասած է, առանց իմ արդոնության դուք բադյակը չեք գնա վարիչեսներ։ Երբ նստակ ընդունեց ճանաչած Նախորդ բադյարքներում բոլոր քրտուները մեջտեղանեցինք, դեսանք, որ անխիդի բոլորնալ նույն ձևով քրած են նամակներ. 60-ական, 50-ական, 40-ական, մեսո բադյարքը 98-ին ընդրվեցավ, եթե Ֆրանսիա ընդունեց եղած բանությունը, համայնքը և գրոնական ժողովի միասին փողոքի նամակ քրեցին Ֆրանսիայի։ Գիտեք, ունեք այդ նամակը։ Այո, ունենք։ Այո, մեկ։ Բուշին նամակ քրեց մեսո բադյարքը, որ կոնկրետին պիտի հղեր այդ 1915-ի հարցը։ Երկրորդ, դուք չեք ընդունում, որ հայոց ցեղասպանությունը եղել 1915-ին։ Հիմա նույնը ես կընդունեմ, չընդունեմ, հարցը չէ, ձեր հարցումներն ու դարձի ցեղով կպատասխանեմ։ Հիմա, այո, նամակին համար ասում եմ։ Ես չեմ կրած, որ ցեղասպանություն չի եղած, ոչ է կրել, որ եղած է։ Այն ինչ որ մեսո բադյակի եւ ատկի առաջվանը, ինչ որ հրանդինքն է նույնը գսեր։ Ինչ հրանդինքը։ Այո, որ երկրորդ երկիներ մեջը որ խառնվին ասկորջը մեջ։ Բայց ուրիշ բաներ էր ասում հրանդինքը։ Այո, բոլորն ասած են, որ մենք ինչ կրած ենք, երկրորդ երկիները մեզի որպես ջոկերի թուղթ չկործած են։ Գերմանիան 100-ամյակին արդիվ ինչու չընդունեց, երկու տարի վերջ անցավ, որտեղ Թուրքիա հետ հարաբերությունը խանգարվեցավ և սեղան բերավ։ Բոլոր երկիները այդպես կանեն, երբ որ Թուրքիա հետ հարաբերությունը գծրդի, լավ չլար եւ գսնայի ցեղան գբերենք այդ հարցը։ Ուրեմն մեր ասածը, մեզ մեր առաջվաններն ասածը, որ Թուրքիա եւ Հայաստան իրենք պետք է համացայնին ինձ ցեվոր բորբի դելա։ Շնորհ բադյակն ցեղասպանություն եղավ, չսավ։ Իմ զոնոխներս ուր են, նախնիկներս ուր են ասել, քացեք գերդմանները բր։ Այդ կանով։ Այդի ամեն մատ կարող ասել։ Բայց այդ ասել չէ որ այո ցեղասպանություն ասել չեն կարող։ Պանա։ Ոչ մեկ բադյակ չի ասել, ոչ մեկ բադյակ։ Ոչ, համայնքի ցեր թեմն է ասեցի, ես ասեցի որ համայնքի իմ թեմս չէ։ Անգիրտներ, որոնք իմ հայհոյեն, անոնք են իմ թեմս։ Ովքեր են հայհոյում ցեզ այդ։ Իմ մեր համայնքի մեջ կարգում անգիրտներ։ Եվ պերան չառնվելիք հայհոյանքներ։ Համայնքեն քուլուխը ես եմ, հրանդինքը չէ։ Հասկացեք, հրանդինքի մեջ շատ են խոսին այդպես։ Բայց ես քանի որ հոգևորական եմ եւ համանքի մի քուլուխնեմ, ավելի ուշադրություն կգրավի։ Համանքի 3-ի բաժ նվաճ է։ Ինչու է համանքը բաժ են այդ 3-ը։ Քարեկին թեմ բոյկոտ ընողներ կան, ցիկա քնա այլևս, որտեղ քու բաճարով ընդստուն չլար։ Այսօր համանքի մեջ Աթեշյանի կողմնակիցները կան, Սահակի կողմնակիցները կան, Բեկչյանին Թմրոսական ինժեները կան, Չուջյանի գողմնակցին, ժող համայնքի 4-ի բաժնված է։ Դակավի մեկ ամիս առաջ Գուսակալը հրավիրեց ինձի, Սահակ Սրբազանը, նախացյանակ Մարմինին Ադենաբեդը և համայնքային քուլուխի եղող Պետրոս Շիրինոլը։ Որն է հրաժարեցան նախացյանակի համներ։ Գուսակալը ասաց, որ առանց մեզի հարցնելու բադյակը հանգստյան գոչեցիք, առանց մեզի հարցնելու դեղաբահ հնդրեցիք, առանց մեզի հարցնելու փոխանդոտ ընդանուր փոխանդոտը դուք վար առնելու աշխատեցաք։ Բարացի եսավ այս։ Այո, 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 ճշտ ասparerով։ Արամ Ատեշյանը չի հրաժարեցավ, հրաժարացեցա ոչ, ոչ մեկ քրություն չեմ տված ես, երբեք։ Եվ Գուսակալ ասավ, ասու Գուսակալը պետության անունով գոհսի։ Նախքին վիճակին պիտի դառնանք, բադյակական ընդանուր փոխանդոտը Արամ Արքեպիսկոպ Ատեշյանը պիտի շարնակի, մենք ընդրության թեմ չենք։ Ծերնոր ընդրության հոտվածները կպատրաստվի, պետությունը կվավերացնի, ադկեվեջ ընդրության արդյունքն կդրվի։ Սահակ Սրբազանը, Սահակ Սրբազանը ասաց, մենք 4 նամակ գրեցինք, Գուսակալը ասաց, որ դուք բոլոր գարկատունը ընելեմ մեջ մեջի նամակ գրեցիք։ Հետևաբար այդ նամակներուն չենք պատասխանել, որովհետև ընդունելի չէ։ Հիմա այդ հանդիպումից հետո տրամաբանական է, որ Բերչյան Սրբազանը պիտի հեռանա։ Պետք է հեռանա։ Ինչու՞։ Որտե՞ղ պետություն չի վավերացում, ուրեմն հոմ մնալով։ Դուք ասեցի պետության հետ, իշխանության հետ շատ լավ եք, ինչու՞ այդ հարցը չեք կարգավորում։ Լավ, ինչի՞ չեք կարգավորում այդ հարցը։ Ասում եք համայնքի շահից ելնելով էս ինչի՞ բանը։ Ինչու՞ իրա չենք հասկանում։ Դեղ այդ դեղաբահով չէ, ասում է։ Ես չեմ վավերացնել, այդ դեղաբահով չէ։ Ձեզ է ուզում։ Նախքին վիճակին դարձեք։ Նայեցեք, մեկ սեղանի շուրջ նստելու համար գնստինք,
բայց պետության հրանքը դեղը պետք է կա։ Քարիքին ծրփազանը պետք է քաշվի։ Պետությունը սա։ Իրանը ասենք։ Փոխանորդի նսավ գրնական ժողովի ադանաբեդն է, սակ սրփազան նախասենակ մարմին ադենաբեդի նսավ եւ ինչպես գիտեք ամիջան հրաժարեցան։ Դուք Բեկչյան սրփազանին ասացեք, որ սրփազան Այսուշ Ինչ մի դելա ինձ հասուց, պետք է ես ցկես յետացսի, ինչ մի դելա ասի։ Այո, եթե ընդրություն գուզես սրբազանցի, դու պետք է հրաժարիս քաշվես այլևս, որտեղ պետություն քեզ չի ճանչնա։ Իսկ նա ինչ ասաց։ Ինքն ասում է, թող պետություն իմանունից նամակ գրի, պետություն քեզ չի գրի, որտեղ քեզ չի ճանաչում։ Նախքին ինչպես գուսակալ ես, նախի վիճակին պիտի դառնան, նոր կանոնակերպը պետք է պատրաստենք, բադյակի ընդրություն։ Չէ, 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 ընդրության մի դերտան, ապա մարտպալո եպիսկոպոսն է տեխնազի։ Կարող ենք ձեր խոսքից, այդ կարող ենք արդյոք ես հարց եմ տալիս, այսպես հասկանալ։ Եթե տեսականորեն համարեն Գարեգին սրբազանը հետ է քաշվում, դուք մնում եք փոխանոթ, ընդրություն է լինում, դուք ընտրվում եք եւ ոչ, ոչ, ովսավ ես ընդրվում, ժողովուրդը որը որ ընդրի, անա քան չի գա։ Նայես, բնական ընդրություն գլա նորմալ, ամեն պայմանները դարձնող փոլո եպիսկոպոսն տեխնազի։ Ես ասի որ Այո, խոսքը բանին դնաց Գարոփայլանին Բորալ Գանչյանը։ Ես ասի որ եթե Բորալ Գանչյանը փամը պիտի շահիս, այո։ Եթե փամը չես գնա շահիլ, վնաս կհասնես համայնքին, ադի աժան հերոսությունը։ Մենք ինչ ենք շահել, երբ որ դուք Ախտամարը առողջության բացի, խաչ դնել դիվի, դիկլանագիտի եկեղեցին նորակել դիվի, Հայաստանի բիզնեսները մեր դպրոցները անել դիվի, տանկարան շինել դիվի, Բողոդան ամբողջ խանութները փլցնել դիվի։ Եվ դա կամ շատ բան է։ Դուք խորուր դուք կարող պայլանին երկմը։ Որ քիչ մհան։ Համայնքն է երմա անանկիստ է։ Այդ ուրիշին չսեմ։ Անանկիստ է համայնք։ Այո։ Ինչու։ Այդ պարլամենտը մեզ իր խոսելու բորալու գանչելու համար, որտեղ մենք կգործացնենք մեր իրավունքները։ Պետք է հասկնակ այլևս։ Դուք Հայաստանի մեջ ազատ-ազատ խոսում եք։ Մեր դեղը դուք չեք հասկանալ մեզի։ Նայեք, նյութը դեղին համասան վիդեո խոսի։ Եվ այնպես վիդեո խոսի, որ մեր համայնքի վնասը չի դա։ Հիմա վնաս է տալիս դա համայնքին։ Եթե համայնքը անանկիստ է, ուրեմն մի բան կա մեջտեղ։ Մենք 60-ական թվականներն են երեսփոխաներ ունեցած են, ոչ մեկը բորացած չէ, ոչ էլ Շելեֆյանը բորացած է։ Եվ շատ հաջողություններ կդել Սերգսիկաձե Շելեֆյանը։ Բայց այդպես չէ բորացած։ Կարող ենք ասել թուրքական իշխանության թեթև ձեռքով էս շատ գեղեցիկ պարակտեցին եւ համայնքը այնտեղ է կատված վիճակում։ Ոչ, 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 կապ չունի։ Միան հայերը բարակային չէ, նույն հույներուն բարակայինն է նույնը։ Հույներուն բարակային ես Պարտոմեոսին հարցուցին, անոնք տեխնազուները աննունը գարցնեն, գբերեն, ճուզածին գսրբեն, միջները մեջը ընդրեսը գսեն։ Միան հայերը բարակային չէ ասարցը։ Փոկրամասությունները նեղություններ ունին, որ ժամանակի ընթացքում գուհուսանք որ պիտի լուծվին ասում։ Բայց նաև առաջ մենք մեր մեջ հանցանքը պետք է գտնենք, թե ինչի սխալ գնենք։